Առաջին հերթին ուզում եմ ձեր բոլորին ողջունել ի սրտե։ Երկրորդ, եկել եմ այստեղ ձեզ ասելու մեր ծրագիրը, մեր գործը, մեր նպատակը, մեր ցանկությունը։ Ես այս հողու ջրում մեծացած մարդ եմ, սովորական աշխատող ընտանիքից, կայացել եմ, հասել եմ, առել եմ, հնարավորության սահմանում, ինչ որ իմ հնարավորություն սահմանում եղել է, միշտ իմ ազգի պատիվը բարձր եմ պահել, իմ ժողովրդին օգնել եմ, բայց այսօր օգնելով երկիր չես կառուցի։ Այսօր հիմնական նպատակը, որ ծրագիրը կազմել ենք ու որոշ մեթոդներ փոխել ենք, ոչ թե կաբինետում նստած գրել են, այլ լիարժեք շփվել ենք ժողովրդի հետ, հարց են արել տարբեր ոլորտների մարդկանց հետ, որ այդ ոլորտով ապրում են, եւ այդ ծրագիրը կազմել ենք եւ դրանց լուծումները։ Ժողովուրդ ջան, անգիր գիտեմ, ծանոթանալով, շփվելով, որ այսօր մեր ժողովրդին ինչ է պետք, որ այսօր հարկավոր է անհրաժեշտ խնդիրները կարգավորել, մարդիկ ոչ թե այսօր մեկը մեկի վրա ցեխաշպրտում, մեկը մեկին վիրավորում է, հայհոյում է, ժողովուրդը հոգնել է, ժողովրդին դա պետք չի, ժողովուրդը ուզում է, որ իր մասին մտածող լինի, մատից փուշ անի, եւ այսօր նայելով, ասենք, թե նոր գալիս էի, նայում էի, հետևում էի, որ ասենք, թե արել ենք, զարգացրել ենք, ծաղկացրել ենք, ժողովուրդ ջան, 8 տարի է, ասեք մի բան, որ արվել է։